տուն կառուցել, ծառտ ընկել, որդի ունենալ, տղամարդկանց բնորոշող այս կարծրատիպն այսօր կոտրում են հենց իրենք տղամարդիկ։ Արական սերդի ներկայացուցիչն են իրենց նվիրված միջազգային օրվա առիթով ոչ միայն շնորհավորանքներ են ստանում, այլև ներկայացնում պատասխանատու հայր լինելու իրենց փորձը։ Ես արդեն 2.5 ամսական Մինասի պապան եմ, ես ինձ շատ լավ եմ զգում, շատ երջանիկ եմ զգում, ներդաշնակ եմ շատ զգում և փորձում եմ առավելագույնս ներգրաված հայրիկ լինեմ, օգնում եմ իմ կնոջը և երեխայից և ինքս ինձ առաջինը հնարավոր ամեն հարցում, չգիտեմ, երեխայի տակդիրը փոխելուց, երեխային լողացնելուց, երեխային գիշերը քնասնելուց։ Որ վերջին տարիներին ընտանիքում հոր դերակատարման վերաբերյալ ընկալումները փոխվել են, փաստում է Արմեն Մարտիրոսյանը, դրան նպաստել են տղամարդկանց կրթական մակարդակի բարձրացումն ու իրականացվող մի շարք ծրագրերը։ Հայ ավանդական առողջ ընտանիքը պետք է լինի բալանսավորված։ Տղամարդկանց միջազգային օրը նշվում է 1999 թվականից, մեր երկրում առաջին անգամ նշվել է 2022 թվականին։ Երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնն ու ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը եւս մեկ անգամ փորձում են ընդգծել տղամարդու եւ հոր դերի կարեւորությունը ընտանիքում եւ երեխաների դասյարակության մեջ։ Հայաստանում հիմնականում տղամարդու դերը դիտարկում է հասարակությունը որպես դրսում աշխատող և տանը ֆինանսապես աջակցություն ցուցաբերող, սակայն սա ունի իր լուրջ խնդիրներ արդեն ընտանիքի համակեցության և առասարակ մասնավորապես երեխաների դասյարակման և զուգընկերոջ հետ փոխհարաբերությունների ձևավորմանը։ Կենտրոնի նախաձեռնությամբ 2021 թվականից Տավուշում, Շիրակում և Լորդիում գործում են հայրիկների ակումբներ, որտեղ երեխաների դասյարակության խնամքի և հոր դերակատարման վերաբերյալ քննարկումներն օգնում են նորաթուխ հայրիկներին իրենց ընտանիքներում ձևավորելու ավելի կատարյալ միջավայր։ Իրականում հայրիկների դերը չափազանց կարևոր է, եւ այդ կարծրատիպի կոտրելը մենք պատկերացնում ենք հենց համայնքներից աշխատանք սկսելով, որպիսի համայնքերում տեսնեն այն պատասխանատու հայրիկների օրինակները, որ կան, իսկ այդպիսին շատ կան, եւ դա տեսնելով երիտասարդները քաջալերվեն եւ իրենք էլ դառնան այդպիսի պատասխանատու հայրիկներ։ Տղամարդու հավասար ներգրավվածությունը դրական է ազդում ընտանիքի սոցիալ-հոգեբանական եւ զույգերի փոխհարաբերությունների վրա։ Իդե պատգամավոր Զարուհի Բաթոյանի առաջարկությամբ հաջորդ տարվանից հունիսի 17-ը Հայաստանում նշվելու է որպես հայրերի օր։ Բրյուր Մկրչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։